կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Միացել եք այս պայքարին, բաղուց էիք միացել, նկատել ենք, և ինչ եք կարծում, ուր կհասնի, և արդյոք սա կհաջողի, որովհետև քաղաքացիներ կան պնդում են, թե իշխանապողությունից հետո բազմիցս մարդիկ փորձել են մարդկանց հետ համոզել, որպեսզի այս իշխանությունը տանում է ձախողում, ի վերջո սա կգտնի իր տեղը, թե ոչ։ Գիտեք ինչ, ցավոք սրտի մենք այլընտրանք չունենք, պետք է դեղից սկսեմ, մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք հստակ տեսնում ենք, որ հայրենիք ենք կորցնում, մենք ոչ թե քաղաքական կողմնորոշումների մասին է խոսքը, ոչ թե հայրենիքի տնտեսության զարգացման ուղղությունների մասին է խոսքը, մենք հստակ հայրենիք ենք կորցնում, և սա աներկբա է, քննարկելու որևէ բան չկա, և եթե հայրենիք ես կորցնում, պետք է ոտքի կանգնես, անկախ նրանից, տեսեք, սա Սրբազանի խոսքերը շատ ազդեցիկ են, արդարության մասին են, հաշտության մասին, որոնք իրոք անհրաժեշտ են, հասարակությունը պետք է համախմբել, այսքան մենք երկփեղկված, այսքան բաժան-բաժան եղած երբեք չենք եղել, բայց միևնույն ժամանակ սա ով չի գիտակցում, որ սա պայքար է, իսկ պայքարը առանց դժվարությունների, առանց զողողությունների, առանց չարչարանքի չի լինում, մենք պայքարի ենք, ոչ թե ես միացել եմ նոր, մենք վաղուց միացած ենք եղել այն մարդկանց բոլորին, մենք եղել ենք այն մարդկանց կողքին, ովքեր մտածել են հայրենիքի մասին, ովքեր եղել են հայրենիքի հետ, մեր նպատակը մեկն է, մենք խաղաղություն ենք ուզում, մենք խաղաղություն ենք ուզում, բնականաբար, բայց խաղաղություն այս ճանապարհով, ինչ որ ես իշխանությունները գնում, այդպես չի լինում խաղաղություն, դա արդեն մենք 4 տարի Արցախյան պատերազմից հետո տեսնում ենք, անընդհատ զիջելով մենք ամեն տարի թուլանում ենք և թուլանում ենք, աշխարի ո՞րն է մեր բանաձևը, կայունանալու, ուժեղանալու, ներքին ուժերի համախմբում, աշխարհաքաղաքական այս թող բոհի մեջ ճիշտ կողմնորոշում, իշա Հայաստանի Հանրապետության կողմնորոշում, ոչ թե ի հեճուկս այսինչ պետության կամ այնինչ պետության, հնարավոր է դուրս գալ այս վիճակից, ես ավելի քան վստահ եմ, այսօրվա արտահերտ ասուլիսը վարչապետի արդեն վկայում է այն մասին, որ իրենք խորը անհանգստություն ունեն, կապված այս շարժման հետ, այդպես է իրենց զեկուցվել, և ճիշտ են աշխատում հատուկ ծառայությունները, որ զեկուցել են, իրոք այս վարչախումբը անհանգստանալու բան ունի, իրենք չեն մտածում հայրենիքի մասին, իրենք մտածում են իրենց իշխանությունը օրերով, ամիսներով, տարիներով երկարացնելու, իսկ մենք մեր ժողովուրդը դա չի հանդուրժելու, ժողովուրդն արդեն հասկացել է։ Լինելով բժիշկ, դուք շատ եք շփվում հասարակաղաքացիների հետ, ովքեր որ պաշտոնյա չեն, որևէ պաշտոն չեն զբաղեցնում, ինչ են կարծում քաղաքացիները այս հարցի վերաբերյալ։ Գիտեք ինչ, կարծես թե այս անգամ տրամադրությունները այլ են, ես շփվել եմ նաև, հասկանալի է, տարբեր շրջաներում, տարբեր փուլերում, բայց այս անգամ գիտեք ինչ, որովհետև արդեն հասարակ մարդիկ են հասկացել, ստի ոտը կարճ է, ստով, կեղծիքով, խաբեությամբ են 21 թվին եկել իշխանության, չէ՞ որ ասել են Հադրութի և Շուշիի դեօկուպացիա, ասել են, չէ՞, ոչ միայն Շուշին ու դեօկուպացիա չեղավ կամ Հադրութը, այլև Արցախ տվեցինք մենք, և Արցախը տվել ենք իրենց մեղքով, ես կապացուցեմ դա, ես կարող եմ ամեն կերպ դա կարող եմ հստակ փաստերով